Բարև բոլորին։ Օրը սկսել եմ սպորտով եւ ստացել եմ մի այսպիսի լիքը-լիքը էներգիա, աշխուժացել եմ, տրամադրությունս բարձրացել է։ Մի խոսքով խորհուրդ կտամ, անպայման ձեր օրը սկսեք սպորտով, շատ շարժվեք, առույգ եղեք եւ կտեսնեք, թե ինչքան դրական էներգիա եք հավաքում։ Առույգանում եք եւ օրը լավ է սկսվում։ Այս երեք վարժությունները ես ուզում եի ձեզ ցույց տալ, քանի որ իրենք շատ էֆեկտիվ են։ Ես կատարում եմ եւ հենց ես ինքս ինձ վրա զգում եմ, թե ինչպես են աշխատում այս մասի մկանները։ Անպայման փորձեք, սկզբնականում քիչ, ինչքան որ կարող եք, այնքան արեք եւ օրվա ընթացքում մի քանի անգամ այդ վարժությունները կրկնեք։ Հենվեք այդպես ինչ որ մի բանի, ոտքերը մի քիչ հետ, եւ այդ երեք վարժությունները անպայման օրվա մեջ մի քանի անգամ կատարեք, կզգաք թե ինչպես է աշխատում ձեր այս հետևի մկանները։ Ուզում եմ անպայման կիսվել, ցանկություն ունեն մարզվելու, անպայման կատարեք այդ վարժությունները, հետո ինձ կասեք ձեր կարծիքը։ Դավիթս այնտեղ խելոք նստած հայկական մուլտֆիլմ է դիտում, կենդանիների սովորեցնելու մուլտֆիլմ կա, եւ մաման էլ սպորտ է անում։ Դե գնա մի քիչ էլ շարունակեմ իմ սպորտը, քանի Դավիթը խելոք է, հետո կմիանամ։ Եկել եմ այս անմահական հյութը քամելու։ Նեխուր, երկու հատ այս կապոցից, երկու հատ այսպիսի կապոց քամելա, այսքան հյութ հելել։ Հիմա մի քիչ լցնեմ, որ խմեմ, իսկ կեսը կտեղադրեմ սառնարանում, ընթացքում հետո օրվա մեջ կխմենք։ Շատ օգտակար հեղուկ է։ Եվ Դավիթի համար ուզում եմ քամել նաև գազար եւ բազուկ այսօր։ Մի քիչ բազուկ հետը տեսնեմ դուրը կգա թե չէ։ Դնեմ սառնարանում։ Այսքանն էլ հիմա ես կխմեմ քիչ-քիչ։ Ինքն էլ նեխուրի այդ մի ճուղ տվել եմ, ուտում է։ Բեր դու մամայ, բեր։ Շորեր ինչ արել։ Արի, արի, սա քիչ հետո պետքա գնանք դուրս, ես ու դու։ Մեզ մոտ շատ լավ եղանակա, Դավիթ հետ ուզում եմ անպայման դուրս գանք մի քիչ ման գարում։ Դե լավ, գնացիք։ Բեր դու մամայ, բեր։ Ոյ, ահագին կերելա։ Ինչ ինչ ես արի քո շորերը, օրը 10 անգամ իր շորերը պետքա փոխել։ Հա, ինչ էի մեկ էլ ուզում ասել, այս մնացորդները որ կան, գազարի եւ բազուկի, իր գրքի մեջ տարբեր բաղադրող տոմսեր կան, թե իրենցով ինչ կարելի է պատրաստել։ Հիմա մտածում եմ մի օր, այսօր չէ, բայց մի օր անպայման գազարով տորտ կարելի է սարքել։ Մեկ։ Մի խոսքով այդ գրքի մեջ ամեն ինչ կա, տարբեր բանջարեղենների քամած մնացուկներով իրենք տարբեր բաղադրատոմսեր ունեն։ Մի օր անպայման մի բան կպատրաստեմ ձեզ հետ միասին։ Տավ, այդ ուր ես գնում, պատրաստվե հագնվել ես։ Հը՞։ Ուր ես գնի, դուս։ Դավիթը գնում է դուս։ Ես ու Դավիթը այսպես հագնվել ենք ու գնում ենք դուս։ Հա բոբոս։ Դուս։ Դալ մենք դուս։ Ու շիս վերջնե։ Այսե, տենք կալաս դիմեց։ Դդդն, գնացինք դուս։ Ինչպես միշտ Դավիթը պիլասոս է արել մեր տանը, այնտեղ հենա թողելա։ Քնի հելնի, նորից պետքա շարունակի։ Չէ՞ պապուշես, կիսա տա մնացել մաքրությունդ։ Նա տեսեք ինչ հրաշալի արև, ու հիմա Դավիթը պետքա այստեղ վազվզի։ Ոյ, այս մեսին չա։ Լավա պապուշես, հա՞։
Քանի որ եղանակները արդեն տաքանում են, ոնց հասկացա, տարիքին հաճախակի կհանենք, ու ինքը այսպես քայլի խաղա իր համար։ Հա, պապուշ։ Ոյ։ Լավա, կամաց չընգնես, կամաց։ Այդ գնանք խոտերի մեջ քայլենք, արի։ Ոչ, ոչ, պապուշիկս։ Այնպիսի հրաշալի արև է տաքացնող, կամաց, կամաց, մի վազի։ Արի, այդ գնանք ստեղ խոտերի մեջ, մի քիչ ցեխոտ է։ Շատ լավ եղանակ է, փետրվար ամիս է, բայց կարող ենք ասել, ոնց որ մարտի կեսերը լինի, քանի որ շատ լավ արև, տաքացնող արև է, որ ոչ թե միայն արև, արև կա, որ սենց նայում ես արևը, բայց դուրս ես գալիս, ինքը բավականին սառնոտ է, իսկ այսօրվա արևը հենց ինքը տաքացնող արև է, գարնան շունչ ենք զգում, և մարդու տրամադրությունը միանգամից բարձրանում է, հիշում եմ Հայաստանում լինում էր մինչև 40-42 աստիճան, բայց դա ինձ չէր խանգարում, քանի որ ես շատ եմ սիրում տաք եղանակ, շոգ եղանակ, կարելի ասել, այստեղ Ֆրանսիայում շատ հազվադեպ է լինում շոգ եղանակներ, լինելուց էլ հետո 30-31 աստիճան, այստեղ ահավոր տոթ է, քանի որ խոնավություն կա, Եվրոպան խոնավ է դե, երբ որ մի քիչ արդեն արևը շատ է տաքացնում, ասենք լինում է 30-31 աստիճան, շնչել հնարավոր չի լինում այդ խոնավության հետ այդ տաքությունը, դրա համար այստեղ չեն սիրում, որ շատ շոգ չի լինում, մի կոմից հա, պոպոս, բայց ամեն դեպքում ես շոգ եղանակ շատ եմ սիրում, արև որ լինում է, արդեն մարդու տրամադրությունը, միտքը պայծառանում է, իսկ որ մռայլ անցրև օդ, այսպես օրերով, ամիսներով, սենց մռայլ եղանակ է լինում, մարդու տրամադրությունը ընկնում է։ Չէ պապուս, դու էլ ես սիրում տաք եղանակ։ Հա, Դավիթն էլ է սիրում տաք ենա։ Դիշ, դիշ, դիշ։ Ոխ, հետո մի քիչ սենց վազվզի, հետո գնանք, բաբայ Անի պուպուշիկս։ Հա, Դավ, դուրս ես եկել։ Դիշ, դիշ, խոտ էր, նա, հա, խոտ, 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 բա, ու հիպսիրում տղա, ենք ու մերը խեք ապեսը, ու ինքը շատ ասրի մերը խանիս, հա, տղաներ կան, հա, ուզում ես գնաս խաղաս իրանց հետ, հա, պուպուշս, ու, դիշ, այսօր էլ Դավիթին այստեղից տանել հնարավոր չի լինի, զարմացել է, թե կարելի այսպիսի բաներ էլ անել, ոչ ուտեմ իսկ ու զարմացած հայացքը, դարի, արի գնաք, արի պուպուշ, արի, արի, արի գնաք, ուզում ես խաղաս, ոյ, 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 ինքն էլ ուզում մի բան արած լինի, հա, բայժում ա Դավիթը, ոյ, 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 ոնց ա վազում, պոպոշ, տենց որ վազում ես, կնգնես, մի վազի, լավ վազի, որ ոգնի, չենքոմ, չենքոմ ավտում։ Չեմ պատրաստում, թե չէ հեռվից չէ երևում, թե չեմ պատրաստում,
Չգիտեմ ուրը փոխանցել թե չէ, ասեն որ շատ համեղ հոտ է տարածվել, ինչ եմ պատրաստում, երևի շատ է կրահեցիք, լազանյա, այո, ես շատ հաճախակի եմ պատրաստում, մի սպանջարեղեններ, տարբեր տեսակի ձեռքիս տակ ինչ բանջարեղեն լինում է, դնում եմ մեջը, այս խճողակը նախորոք եմ պատրաստում, քանի որ ինքը դժվար չէ, ուղղակի մի քիչ ավելի շատ ժամանակատար է, և քանի դեռ Դավիթը քնած է, ես առաքից օգտվեցի և պատրաստեցի իրեն, և տեսակ, մի կողմից պատրաստում եմ, մի կողմից ֆիլմ եմ դիտում, սուրճ եմ խմում, մի խոսքով ընթրիքը պատրաստ է, միայն կմնա մի քիչ առաջ, ընթրելուց առաջ իրեն տեղադրեմ ջեռոցը, և վերջ, ասեմ, որ Դավիթն էլ է շատ սիրում, աղը մի քիչ քիչ եմ արել, քանի որ ինքը սիրում է, և վերջ, թողա մի քիչ եփի, ավելացնեմ թարմ կանաչի, և մեր հոմեղ ընթրիքը պատրաստ կլինի, համարյա պատրաստ կլինի, էլի։ Ինչ անում, Դավիթը արթնացել է, եկել է խոհանոց, իրա բանջարեղեններով սուպի կավլում պատրաստի, հա, ճաշիկ ես անում, ճաշիկ, բա, մամա է ճաշիկա պատրաստում, հա, ես տեսեք ինչ խամերություն եմ պատրաստել, խաչապուրի, քանի որ գազօջախը միացնում էի, որ լազանյան եփեի, խմորում էի, մտածեցի սա պատրաստեմ, այսօր չեն ուտի, վաղը կուտեն, ոչինչ, և գաթա, դեսերտ, այսօր չաղանալու օր է, հա, միապետ պիստամ է լազանյա, արդեն պատրաստ է, պետք է դնեմ, որ ջեռոց եկվի, այսպիսի տեսք ունի, շատ համեղը ստացվում, մենք շատ ենք սիրում, մենք ասելով երեխաները, ես սիրով պատրաստում եմ, բայց չեմ ուտում իրեն, կարողա մի հատ փոցեմ, բայց սիրահար չեմ լազանի, մաքրությունը արդեն խոհանոց ա հասել, հա, դե արա միաթլը, հլը փոշեկուլը վերցրա միաթ մաքրի հատակը, շուտ արա, Պիլասոսյանի դավը, հլ արա, ժիժի, բրավո, ապրիմ տղան, հա, ապրես, ապրես, ես բարձը դու ես բերես տե դրե, տարդիր իրատեղը, այն տարդիր իրատեղը են պոպոշ ես, տար, ոյ խել կատեղով մեկ, դե տար, տար, տարդիր իրատեղը արի, մյութ եմ կեզ, միատ ուզում եմ գաթան էր ծույստանում, տեսնեք ինչ կարմրաթուր գեղեցիկ գաթան էր եղան, մեջը ես ավելացնում եմ չիր, տարբեր տեսակի չիր, ինչ որ ունեմ, դա էլ դնում եմ, կեսը այդպես եմ արել, կեսը սովորական, հիմա հանգիստ կարող եմ գնալ խոհանոցից, ներս եկել եմ լուգասենյակ, և ուզում եմ դեմքիս մի հատ խնամք կատարել, և որոշեցի ձեզ հետ դանել, ինչով եմ անում, ունեմ, ացուստամ, այսպիսի համ ինքը մաքրում է, համ մասաժանում, ինքը կոչվում է լունա, շատ լավ սարք է, ես իրենով միշտ դեմքս համ մասաժ եմ անում, համ լվանում եմ, իրա հետ ունի այսպիսի մարկոս, որպիսի դնես իրան լիցքավորես, և վերջ, բավականին ժամանակի ես իրան օգտագործում եմ, և շատ գոհ եմ, ուրեմ են, սրա վրա, ես իչ թրչում եք, երկու կողմ ունի, մի կողմ ավելի մանր է, մյուս կողմ ավելի խոշոր, սկզբնականում այս մանրով եմ անում, վերջնում եք ձեր դեմքը լվացնող նյութի ինչով որ լվանում եք, այսպես մի քիչ տնում ավրան, միացնում եմ, տեսնում եք,
ինքը վիբրացիա է անում եւ այսպիսի շարժումներով ինքը համ լավ մասաժ է անում եւ լվանում մի 5 րոպե շատ չէ ամենաշատը 5 րոպե այսպես լավ դեմքը լվանում ենք մի քիչ էլ հակառակ կողմով այսպես լավ դեմքը մերսում ենք կարող ենք նաև պարոնոցի հատվածում անել վերջ մի հատ դեմքս լավ կլվանա լունան դեմքս լավ մերսեց եւ լվաց Հիմա ուզում եմ մի հատ դիմակ դնել։ Ես իմ դեմքը միշտ անձեռուցիկով եմ լվանում, չորացնում, դեմքին սրբիչ չեմ օգտագործում։ Ինչ դիմակ եմ ուզում դնել այսօր։ Այսօր։ Դեմքը ծկող։ Գնել էի ապտեկայից։ Ասեմ, որ առաջի անգամ եմ իրեն օգտագործելու, ուղղակի որ տեսա, ասի ինչու ոչ կարելի փորձել, եթե չեմ սխալվում, արժեր 2 եվրո։ Եթե չեմ սխալվում, տեսնենք ինչ էֆեկտ կտա։ Տեսնում եք, այսպիսի արդեն ինքը մասա է։ Պետք է տարածենք դեմքին եւ թողնենք 15 րոպե։ Գնացինք։ Մենթոլի հոտ ունի Խնդրում եմ չվախենակ Ես հիմա կգնամ մի 15 րոպե ինձ համար այսպես կպարկեմ եւ հետո կմիանամ ձեզ։ 15 րոպե անցել է եւ այնքան է ձգվել իմ մաշկը, որ ես չեմ կարողանում ձեզ հետ խոսել։ Տեսնում եք ինքը ներծծվել է, որտեղ որ շատ հաստ էի քսել, այնտեղ մի քիչ մնացել է, իսկ մնացած տեղերը այսպես լավ ներծծվել է եւ մաշկս ահավոր ձեւի այսպես Պրեսի տակ է, հիմա լվանա, վերջ լվացի դեմքս, գոլ ջրով եմ լվացել, իսկ վերջում սառը ջրով մի 2 հատ այսպես դեմքս լավ լվանում եմ, այս կաթով դեմքս մի հատ այսպես գնովից կսրբեմ, իմ միջայլոց սա շատ լավն է, շատ լավ վարդի հոտ ունի եւ այնքան նուրբ է շատ հավանեցիր է հիմա տեսնենք թե ինչ փոփոխություն կա թարմացրեց կարող եմ ասել փոփոխություն զգացի ինքը մի տեսակ Մաշկս ավելի սենց թարմը եւ խնանված տեսքա տալիս։ Մի խոսքով ատը չէր։ Բայց ես միշտ նախընտրում եմ սնուցող դիմակներ, սա առաջի անգամ էր փորձում է այս ցքող դիմակը։ Ես միշտ իմ նախընտրությունը տալիս եմ սնուցող դիմակներին, նամանավանդ ծմրան եղանակներին, պետք է մեր մաշկը լավ սնուցվի։ Բայց փորձեցի, ատը չէր։ Հիմա մի հատ սերում այս ֆիրմայինն է իմս։ Շատ գոհեմ իրենից։ Սա էլ այսպես։ Եվ անպայման սերումից հետո պետք է կրեմ կսել, կկսեմ նույն ֆիրմայի դեմքի սնուցող
այսպիսի ամաններով կրեմները ինչու չեմ սիրում, քանի որ դու մատով մտնում ես մեջը եւ ձերքիդ իշքան էլ ձերքի հետ լվանում ես, ինձ թվում է իր հետ ինչ որ մի բակտերիա կմնա իր մեջ եւ հետո ինքը կզարգանա, դու նորից հանում ես, սկսում ես քո դեմքին, դրա համար ես միշտ այսպիսի ականջի չոպիկով վերցնում եմ եւ սում եմ դեմքիս։ Սա էլ իմ սնուցող կրեմը, վերջ դեմքիս խնամքը կատարեցի այսօրվա, դիմակներ ես ամենուր չեմ դնում, ասեմ, որ շուտ վանից չէի դրել, ոմանակ ոնց որ չէի կարողանում տրամադրել դիմակ դնելու, բայց այսօր որոշեցի, որ պետք է անպայման դնեմ, քանի որ այդ դիմակը արդեն շուտ վանից գնել էի ու մնացել էր դարակում, ասի չի անպայման դնեմ, փորձեմ ձեզ հետ միասին ու ասեմ, որ վատը չէր, չգիտեմ, չեմ կարող գովաբանել ասել, որ վայ, մաշկս չգիտեմ ինչ արեց, սկզբնականում ինքը մի քիչ այսպես տաքացրեց մաշկս, հետո թողեց, մի խոսքով այսքան։ Սա էլ իմ դեմքի խնամքը երեկոյան, այստեղ ես ձեզ հրաժեշտ տամ, լավ մնացեք, շնորհակալ եմ, որ մնացեք ինձ հետ մինչև վերջ, կհանդիպենք հաջորդ մոգում։